Այսօր Թալինում դիմավորեցին հանրապետություն կուսակցության Թալինի կառույցի ղեկավար 2008 թվականի հունվարից ազատազրկված եւ պատիժը մինչեւ վերջին օրը կրած Ժորժ Սափյանին։ Ինձանից կախված ամեն ինչ արել եմ հայ մարդու, Հայաստանի հանրապետության քաղաքացու համար, ուելի անելու եմ, այնքան ժամանակ մինչեւ ժողովրդավարություն լինի այս երկրում։ Ժորժ Սափյանը մտահոգված է մեկուսանում մնացած իր ընկերների, հատկապես առողջական լուրջ խնդիրներ ունեցող ազատամարտիկ Սասուն Միքայելյանի ճակատագրով։ Գոնե մի քիչ գուտ, թե բանականություն ունենայի, մարդուն քաղաքացիական հիվանդանոց տանեի, որովհետև ես տեսնում եմ այդ գիշերները անքուն ոնց անցկացնում, իր տղամարդկային հատկանիշներից ելնելով թույլ չի տալիս ասի ես հիվանդ եմ։ Ժորժ Սափյանը 2.5 տարի ժամանակ է ունեցել գնահատելու իր հետ կատարված այսօր գնահատականը տալիս։ Իրանք ոչ թե արդարադատություն են իրականում, այլ վրեժխնդրության դրսևորում, ուրիշ բան չեմ տեսնում։ Միակ փերկությունը, որ այս իշխանությունից պրծնելն է։ Մեկուսանում անցկացրած տարիները Սափյանին չեն կոտրել, նա պատրաստ է շարունակել պայքարը։ Ստացիոնալ բուժման կարիք ունեմ, բայց չեմ գնալու, գնալու եմ պայքարելու։ Սարյանի արձանի մոդել ամեն օր կլինեմ, ամեն ժամանակ, ես մեկ րոպե չունեմ։ Հանրապետության կուսակցությունն ու հակի անդամներից շատերն այսօր Թալինում Սափյանի ընտանիքի հետ տոնում էին իրենց ընկերոջ վերադարձը։